Դե անհանգիստ վիճակումը սպասում են, էլի, որը եպտի մեծանի վը բերել, շատ-շատ շնորհակալություն եմ հայտնում։ Հաղորդումը տենալով շատ փոխվեց իմ կյանքը։ Հունվար ամսից երեխաները դպրոց չէին հաճախում, վաղվանից անպայման կհաճախեն դպրոց իրանք։ Ես իրենց կողմից եմ անչափ շնորհակալություն ուզում ձեզ հայտնել, որ այսքան ամիսներ անցել է, դուք մեզ հիշել եք, այցելել եք մեր տուն։ Մեր համար սա միլիոններ է միշտ։ Դժվարություններից ազատագրվեցի, կարելի է ասել։ Ամփոփում համար 1-2014 այսօր երեկոյան բաց չթողնեք երկրի գլխավոր թոքշոուն։